Ռուսաստանի եւ ԱՄՆ արտաքին գերատեսչությունների ղեկավարներ Սերգեյ Լավրովը եւ Մայք Փոմպեոն այսօր կհանդիպեն Վաշինգտոնում։ Այդ լուրը երեք հաստատել են ԱՄՆ պետական դեպարտամենտը եւ Ռուսաստանի արտգործնախարարության Մամլո Բաժինը։ Օրակարգում Ուկրաինայի, Սիրիայի սպառազինությունների հսկողության եւ երկկողմ հարաբերությունների խնդիրներն են։ The Washington Post պարբերականի փոխանցմամբ ենթադրվում է, որ հանդիպումից հետո տեղի կունենա արտաքին գործոց նախարարի եւ պետական քարտուղարի համատեղ ասուլիսը։ Փոմպեոն եւ Լավրովը մի քանի անգամ հանդիպել են, ինչպես նաեւ հեռախոսով են զրուցել 2017 թվականի մայիսին, երբ Փոմպեոն դեռ չէր ստանձնել պետքարտուղարի պաշտոնը, Լավրովին եւ այն ժամանակ ԱՄՆ-ում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կիսլյակին Սպիտակ տանն ընդունել է նախագահ Դոնալդ Թրամփը։ Թրամփի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ռոբերտ Օբրայանը CBS հեռուստակայանի թղթակցի հետ զրույցում չի բացառել Ամերիկայի նախագահի եւ Ռուսաստանի արտգործնախարարի հանդիպման հնարավորությունը։ Օբրայանն ասել է, որ նման հանդիպումների ժամանակ սովորաբար գործում է փոխադարձության սկզբունքը, երբ Փոմպեոն վերջին անգամ մեկնել է Ռուսաստան Սոչի, նրան ընդունել է նախագահ Վլադիմիր Պուտինը, հետևաբար Թրամփ Լավրով հանդիպումն էլ է հնարավոր։ Օրակարգի բոլոր թեմաներն են կարևոր եւ առաջնահերթ, բայց դրանց թվում իհարկե առանձնահատուկ նշանակություն ունի Ուկրաինայի կոնֆլիկտը։ Նախորդին Փարիզում տեղի ունեցել Նորմանդիան ձևաչափով հանդիպումը, որին մասնակցել են Ռուսաստանի, Ուկրաինայի, Ֆրանսիայի նախագահներ Վլադիմիր Պուտինը, Վլադիմիր Զելենսկին, Էմանուել Մակրոնը եւ Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը։ Նախագահ Զելենսկին մի քանի առիթներով ասել է, թե նպատակահարմար կլինի, որ Նորմանդիան քարյակին միանա նաեւ Միացյալ Նահանգները, սակայն Մոսկվան չի ողջունում ձևաչափի փոփոխությունը։ Ուկրաինայում 2014 թվականին մեկնարկած արյունալի պատերազմի ընթացքում զոհվել է ավելի քան 13,000 մարդ։